Ես ինչպես սկզբում ասացի, այսօր մեր SKS-ի ժամանակ կարելի ասել այս ամիս տոն ստացվեց, քանի որ ունենք բազմաթիվ շնորհավորանքներ։ Հիմա շնորհավորանքների փուլն է, այսպես ասեմ, եւ դրա համար ես հիմա վերցնեմ իմ մոտ ֆիքսած ցուցակը, քանի որ այսօր շնորհավորանքները շատ են։ Ըստ մեր ցուցակի առաջինը շնորհավորենք մեր բեզապլատնիկներին, բայց մի քանի բառով ներկայացնեմ ինչ է բեզապլատնիկը։ Բեզապլատնիկը դա այն, այսպես ասեմ, առավելությունն է ընկերության մեջ, երբ գալիս ենք բիզնես, սովորում ենք բիզնեսի ամբողջ գաղափարը, սկսում ենք ձևավորել թիմ եւ թիմի ձևավորելու հետ զուգահեռ նույնը սովորեցնում ենք թիմին, ու երբ որ մեր թիմում առաջին գծում նվազագույնը 5 հոգի դառնում են կուտակում արած գործընկերներ, այսինքն կրկնօրինակում են մեզ, ընկերությունը մեր փոխարեն կատարում է մեր խելացի կուտակումը։ Եվ այս ամիս մեր առաջին բեզապլատնիկը Արմեն Պետրոսյանն է։ Արմեն ջան, տեղում ես։ Ես հասկանում եմ, Արմենը տեղում չէ։ Անցնենք Միացավար ջան, միացավար։ Շատ լավ։ Բայց բայց Արմենին տեսա։ Արմեն ջան, խոսքը տրամադրում եմ քեզ, կարող ես բացել քո խոսափողը։ Մենք քեզ Ողջունում եմ տեսնում ենք։ բոլորին։ Ողջույն Արմեն ջան, ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն խոսք տալու համար, Արշակ ջան։ Խոսքը տրամադրում եմ քեզ, կիսվիր քո փորձով, ինչպես արեցիր դա, ինչպես հասար այն կետին, որ ընկերությունը քո փոխարեն արեց քո խելացի կուտակումը։ Խոսքը տրամադրում եմ քեզ։ Շնորհակալ եմ։ Նախ ողջունում եմ բոլորին։ Ուրախ եմ, որ այսօր ես նույնպես մասնակցում եմ մեր այսօրվա կոնֆերանսին մեր ստարտովի։ Ուրեմն այսպես, ես հասկացա մեր ընկերության բոլոր հնարավորությունները, խելացի կուտակման նշանակությունը, առավելությունները, ինչպես այսօր մեր մասնագետները, մեր սպիկերները ասացին, որն է առավելությունը, արդեն գիտեք, եւ ես ինքս փորձեցի լսելով իմ լիդերներին, իմ կուրատորին, հասկացա առավելությունը, օգտվեցի եւ իմ փորձով փորձեցի նաեւ կրկնօրինակել եւ օրինակ ծառայել իմ թիմին եւ մի խոսքով այդպես բոլորին փորձեցի ես ինքս ստանալ, այո, շատ հաճելի բան է, երբ որ քո տեղն է, ընկերությունը անում այդ խելացի կուտակման, ուրեմն այդ խելացի կուտակումը եւ ավելի ես ողջևորվում, ավելի ես առաջ շարժվում, ավելի է մեծանում քո մոտ այդ նպատակներից, առաջ գնալու ցանկությունը եւ քո թիմին օրինակ ցույց տալով փորձում ես, որ իրենք նույնպես հասնեն այդ ամենին, իրենք նույնպես զգան այդ հաջողությունը, իրենք նույնպես հասկանան այդ առավելությունները եւ օգտվեն դրանցից։ Այսքանը, Արշակ ջան։ Շատ լավ Արմեն ջան, իսկ ինչ խորհուրդ կտաս թիմին, հատկապես քո գործընկերներին։ Թիմին խորհուրդ կտամ այսօր պետք է կյանքում ժամանակը ճիշտ օգտագործել եւ միշտ չէ որ հնարավորություն է տրված մեզ այսպիսի հնարավորություն, կյանքում օգտվելու։ Մեր կամպանիան ստեղծել է այն բոլոր հնարավորությունները, այն բոլոր սխեման, այն բոլոր ճանապարհները, ուղղակի պետք է որպեսի հասկանան իրենք, կամպանիային, որպեսի վստահեն, պետք է մասնակցեն մեր այս բոլոր դասընթացներին, լսեն հաջողված մարդկանց, իրենց խորհուրդները վերցնեն
եւ իրենք նույնպես փորձեն առավելագույնը ստանալ այս կյանքից, մեր կամպանիայից, օգտվեն եւ իրենք նույնպես առաջ գնան։ Կասեմ, որ ժամանակը թանկ բան է, երեք այն որ ասում եմ, լսենք մեր խորհուրդներին եւ մենք իրենց ձեռից բռնած, ոնց որ մեր լոգոնա կօգնենք, որ իրենք նույնպես առաջ շարժվեն, որովհետեւ մենք այդ մարդկանց նկատմամբ, այսպես ասած, պատասխանատվություն ենք վերցրել եւ պետք է օգնենք իրենք նույնպես առաջ շարժվեն։ Մենք օրինակ ծառայելով ցույց ենք տալիս իրանց ինչպես պետք է այդ ամենը անեն եւ կօգնենք իրենք նույնպես առաջ գնան եւ ունենան այն բոլոր հաջողությունները, ինչ որ մենք ենք ստանում։ Մենք նույնպես սանով չենք սահմանափակվում, առաջ ենք շարժում եւ ուզում ենք հերթով մեր կարիերային աստիճաններին հասնել, մեր մոդուլներին հասնել եւ քայլ առ քայլ առաջ գնալ։ Եվ ես պատրաստ եմ ցանկացած պահի, ցանկացած ժամին իմ թիմին օգնել, իրենք նույնպես առաջ շարժվեն եւ ունենան բոլոր հաջողությունները։ Շատ լավ, Արմեն ջան, շնորհակալ եմ շատ խոսք վերցնելու համար, շնորհակալ Ես եմ նույնպես շնորհակալ եմ։ խորհուրդների համար։ Ուրեմն մեր հաջորդ դիեզապլատնիկը, որ կցանկանամ խոսք տալ, Մարիաննա Խաչատրյան։ Մարիաննա ջան, տեղում եք։ Այստեղ եմ, Աշակ ջան։ Շատ Բարի օր լավ է, բոլորին։ շատ լավ, բարի օր։ Ինչպե՞ս եք։ Լավ Ինչպե՞ս ենք, է դուք ինչպես եք։ տրամադրությունը։ Շատ լավ, շատ լավ։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ դիեզապլատնիկ դառնալու կապակցությամբ։ Խոսքը տրամադրեմ ձեզ, կիսվեք ձեր փորձով, ինչպես արեցիք դա, դժվար էր, հեշտ էր։ Դժվարը, այսպես ասած, դժվար չէր, մարդուն միայն ու միայն նպատակից ելնելով նպատակը ձգտում դրան։ Ես կասեի մի փոքր այդ քայլերը, նպատակային քայլերը գործողություն անելով կատարեն, հաստատ իրենց նպատակին կհասնեն։ Այստեղ ամենակարևորը, որ մենք օգնում ենք մեր թիմակիցներին, այսինքն մեր փորձը ձեռներից, ոնց որ իրենք են այդ նույն գործողությունը անում, այդ փորձը փոխանցում ենք օգնում ենք, այսինքն մեր թիմակիցներին, իրենք էլ անեն ու իրենք հասկանալով այս մեր ընկերության բոլոր հնարավորությունները, իրենք այդ գործողությունը անելով, իրենք էլ դու դառնում ես բեզապլատնիկ կամ ինչ որ ուրիշ հնարավորություններից ես օգտվում, իսկ իրենք էլ այդ այն հնարավորությունը, որ տվել է ընկերությունը, ստանում են այդ հնարավորությունը։ Այսինքն օգնելով մարդկանց, համ դու ես լավ զգում, համ դու ես, որ ասած, իրանց օգնելով գնում ես առաջ եւ իրանց էլ օգնում ես, որ այդ հնարավորություններից օգտվեն։ Ինձ թվում է դա սրանից առավելագույն բան չկա, ցանկացած տեղել, որ մարդկային առումով վերցնես, այդ ամենակարևոր ֆակտորն է այստեղ դիտարկվում։ Ես դա եմ շատ գնահատում այստեղ ու ձգտում եմ, որ ես էլ միշտ այդ դերում լինեմ։ Այսքանը։ Շնորհակալ եմ շատ խոսք վերցնելու համար։ Ինչ խորհուրդ կտաս թիմին։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Խորհուրդ կտամ նույն տեմպով, որ չի հասկանում, նախ եւ առաջ այս հնարավորությունները մտնեն ընկերության մեջ մտնեն ուսումնասիրեն, առավելագույն օգուտ ունենան։ Խորհուրդ կտամ, որ ուսումնասիրեն, ոչ թե գան ու որոշակի չափով ինչ որ տեղեկություն իմանան եւ այլը, բայց այն որ ընկերության հնարավորությունը դա իմանան ու իրանք էլ հաստատ օգուտ ունենան ու կգնան սենց հերթով աստիճաններով դեպի առաջ իրենց նպատակը։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Շատ արժեքավոր խորհուրդներ տվեցիր, մաղթում եմ, որ երկար չմնաս դիեզապլատնիկի այդ ստատուսում, այսպես ասեմ, այս առումով, հաջորդը լինի VIP դիեզապլատնիկը ու այդպես շարունակ։ Շնորհակալ եմ։ Մեր հաջորդ ուժեղ գործընկերուհին, ով որ այս ամիս ապահովեց իր դիեզապլատնիկը, Նելի Կարապետյանն է։ Նելի ջան, տեղում եք։
ոնց հասկանում եմ, Նելին տեղում չէ, շնորհավորում ենք Նելին, հիմա անցնում ենք, ինչպես ասում են, ծանր հրետանու, անցնում ենք մեր ստատուսներին, մեր առաջին ստատուսը, որ ցանկանամ շնորհավորել, դա կարիերային ամենադժվար ստատուսն է, ինչու դժվար, կասի այն գործընկերը, որ հաղթահարեց այդ դժվարությունը և հաղթահարեց առաջին կարիերային ստատուսը։ Սիրով խոսքը տրամադրում եմ Լուսինե Բաղդասարյանին։ Լուսինե ջան, տեղում եք։ Այո, Արշակ ջան, միացա։ Շատ լավ։ Շնորհակալ եմ խոսքի համար, այո, այս վերջի 20 արդեն շատ խոսեցի ասիստենտ լինելու մասին։ Իհարկե, դա կարևոր աստիճաններից մեկն է։ Կոնկրետ ինձ համար ինքը այս ասպարեզում մեծ քայլ է, որ ինքնավստահ զգալու համար։ Դա ինքնավստահություն է իհարկե։ Ու ինչքան ժամանակ է, ասենք, ընթացքում անդադ աշխատում էի, ինչպես հասա դրան, ասենք, իհարկե էլի նորից շեշտեմ, իմ կողքին մարդիկ կային անպայման, որ նրանում ինձ շատ օգնեցին, քանի որ ինձ համար դա նոր ասպարեզ էր, կոնկրետ այս բանը, սեցիվոյի, չէ, ցանցային մարքեթինգը ընդհանրապես ինձ համար նորություն էր։ Մի քիչ վախվորած էի մտել այդպես կասկածներով, ինչպես եւ բոլորս կար, այդ ամեն զգացողությունները իմ մոտ էլ կար։ Բայց ընթացքում իհարկե ես, քանի որ ինձ հետաքրեց գաղափարը, ընդհանուր կամպանիայի ընկերության գաղափարը ինձ հետաքրեց, դա էր նաեւ որ ինձ մոտիվացիա էր, որ ես հետաքրքրվանամ ավելի խորանամ եւ իհարկե ինչ-որ նպատակ դրել էի, որպեսզի ընկերության հետ կապված ու կամաց-կամաց հասնեմ իմ նպատակին։ Շատ օգտակար է ընթացքում, ինձ շատ օգնում էր, թեկուզ ես պասիվ դերում էի շատ անգամ, լսողի դերում էի, ամեն անգամ ամեն մի նոր լիդերից, կուրատորից ես նոր ինչ-որ մի բան էի լսում, եւ դա պիտի նստվածք տա քո մեջ ժամանակի ընթացքում, կոնկրետ ես այդպես եմ յուրացնում, ինձ համար այդպես էր հեշտ մասնակցել դասընթացներին, թեկուզ այդ ընդհանուր կուրատորների կազմակերպած դասընթացների մասնակցելը շատ օգտակար է։ Այսպես նպատակ ունեմ, այ լսեցի ես բեզապլատնիկների մասին, նաեւ որ գիտեմ դրա մասին, կամաց-կամաց կուսումնասիրեմ ավելի խորը արդեն այդ ուղղությամբ բեզապլատնիկ դառնալ, էլ ուրիշ օրինակ այդ եկամուտների աղբյուրներից կամաց-կամաց կօգտվեմ, առաջ կգնամ, որովհետեւ նորից եմ ասում, հասկանում եմ ընդհանուր գաղափարը, ես հասկացել եմ եւ գիտեմ ինչ հնարավորություններ ունի ընկերությունը, ինչու չօգտվել։ Անպայման հարկավոր է ուշադրություն դարձնել, կարծում եմ հաջողության կհասնեն մեր նորեկներն էլ, այստեղ մի քիչ ամեն մեկս մեզ վրա պիտի նաև հույս դնեք, եթե հետաքրվում եք, եթե ինչ-որ նպատակ դրել եք կյանքում եւ ուզում եք առաջ գնալ, ոչ թե նույն տեղում մնալ, ճահճի մեջ մնալ, չէ, պետք հարկավոր է ցանկացած ասպարեզում էլ առաջ գնալ եւ կոնկրետ այստեղ ես տեսնում եմ, որ ֆինանսական ինչ-որ նաև առաջընթաց կարելի է հասնել, այդքանը խորհուրդ եմ տալիս բոլորին ավելի ընդգրկված լինել։ Շնորհակալություն բոլորին ինձ այս հարցում օգտակար լինելու համար։ Շնորհակալություն նաև ձեզ, Լուսինե ջան։ Շնորհակալություն նաև ձեզ, ինչպես ասում են, երկար չմնաք այս ստատուսում, ամուր բռնեք ձեր կուրատորի ձեռքը, այն որ շատ ուժեղ կուրատոր ունեք, ով վստահ եմ բոլոր հարցերում ձեզ միշտ աջակցում է։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ
Շատ շնորհակալ եմ։ Մեր հաջորդ գործընկերը ում պատրաստվում եմ խոսք տալ, այսօր արդեն ելույթ կունենա երկրորդ անգամ։ Շատ ուժեղ մարդ, ով հաղթահարեց եւս ամենադժվար կարիերային աստիճանը, իսկ թե ինչպես հաղթահարեց, թող պատմի հենց ինքը, Արմեն Պետրոսյան։ Արմեն ջան, արդեն երկրորդ անգամ խոսքը տրամադրում եմ քեզ։ Շնորհակալություն Արշակ ջան։ Ուրեմն ես կիսվեմ։ Ինչի է համարվում ես առաջին կարիերային աստիճանը մի քիչ դժվար։ Սկզբից մուտք ես գործում, մինչև դու ինքդ հասկանում ես, հա, կամպանիան ինչ կամպանիա է, ինչքան է ինքը ռեալ, ինչ հնարավորություններ ունի։ Տեսնում ենք մեր կամպանիայում, հա, լիդերների, տեսնում ենք, ծանոթանում ենք իրանց հետ եւ լսում ենք իրենց խորհուրդները, անցնում ենք դասընթացներ, հետո հասկանում ենք բոլոր հնարավորությունները, բոլոր տված մեզ այդ հնարավորությունները եւ վստահությունը արդեն առաջանում է։ Նախ մեզ շատ օգնում է մեր on-line, offline, հա, դասերը, մեր NKS-ները, մեր SKS-ները, հա, եւ արդեն ինքներս արդեն ավելի վստահ քայլերով, ավելի սենց, հա, նպատակ ենք դնում, կազմում, ունում ենք ճանապարհային քարտեզ արդեն կամպանիա հետ կախված, գծում ենք մեր պլանավորումն ենք անում եւ ինքներս փորձում ենք արդեն այստեղ ձևավորվել եւ շարժվել առաջ։ Արդեն սկսում ենք, հա, կոնկրետ ես ինքս առաջին NKS-ից հետո վստահությունս շատ մեծացավ եւ համոզվեցի, որ ճիշտ տեղում եմ, ճիշտ ժամանակին։ Արդեն սկսեցի հրավերքներ անել, հնարավորություն տալ նաեւ իմ բոլոր այն հարազատներին, ընկերներին, բարեկամներին, որ ինչու մենակ ես օգտվեմ, թող իրանք էլ գան օգտվեն, թող իրանք էլ ունենան եկամուտի աղբյուր, իրանք էլ իրականացնեն այս մեր կամպանիայի շնորհիվ իրենց երազանքները եւ արդեն փորձեցի թիմ ձևավորել, կանչեցի իմ թիմին, իրենց նույնպես ասեցինք, հա, բացատրեցինք, որ ձևն այսպես է, այստեղ առաջ շարժվեց են։ Ոմանք ովքեր ընդունում են, հասկանում են, հետևում են քո խորհրդին, իրանք էլ կամաց տեսնում ես քո հետևից գալիս են քայլելով եւ օգնում ենք իրանց էլ առաջ շարժվեն։ Եվ իհարկե այստեղ այնպես է ստեղծվեց մեր կամպանիան, մենակ չես կարա ոչ մի բանի հասնես, մեր լիդերների, մեր մասնագետների, հա, շնորհիվ հասնում ենք այստեղ հաջողության, որոնցից շատ շնորհակալ ենք, շատ լավ է մշակված ամեն ինչ եւ իմ թիմակիցներին նույնպես շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում, որ իրենց շնորհիվ է, որ մենք նույնպես առաջ ենք շարժվում եւ միշտ այսպես է, մեկը բոլորի, բոլորը մեկի, հա, այս սկզբունքով շարժվենք առաջ, իրանք օգնեցին, ես հասնեմ կարիերային առաջին աստիճանի, ես էլ կօգնեմ, իրանք իմ հետևից գան հասնեն, կարելի եւ այսպես, ոնց որ էստաֆետայի շնորհիվ բոլորս միասին առաջ կշարժվենք։ Դժվարը արված է, արդեն սխեման գիտենք, մենք նույնպես ինքներս հասկացել ենք բոլոր հնարավորությունները եւ օգտվելով, մեկս մեկից փոխանցելով առաջ ենք շարժվում։ Շնորհակալություն Արշակ ջան։ Քեզ եւս շնորհակալություն Արմեն ջան, քեզ եւս մաղթում եմ, որ երկար չմնաս ասիստենտի ստատուսում, շարժվես դեպի կոնսուլտանտ եւ ավելի առաջ։ Վստահ եմ դու ինքդ կարող ես, որովհետեւ շատ ուժեղ տեսակ ես մարդկային։ Շատ շնորհակալ եմ Արշակ ջան։ Իհարկե առաջ ենք շարժվելու։ Մեր հաջորդ ուժեղ գործընկերը ում ցանկանում եմ խոսք տրամադրել, ով եւս հաղթահարեց ասիստենտի դժվարագույն կարիերային աստիճանը, Բրույր Խաչատրյան։ Բրույր ջան, տեղում ես։ Իհարկե տեղում եմ, բարև ձեզ, բարև բոլոր մասնակիցներին։ Կարիերային առաջի աստիճանը իհարկե շատ դժվար էր հաղթահարել, սկսենք նրանից, թե ինչից սկսվեց այդ ամեն ինչը։ Այդ ամեն ինչը սկսվեց նրանից, որ ես ինքս մտնելով ընկերություն, հասկացա ընկերության ամբողջ գործողությունները եւ ինչպես բարձրանալ կարիերային աստիճաններով, դա արդեն ինձ օգնեցին հիմնականում իմ կուրատորները, իմ գործընկերները, որոնց հետ ես անընդհատ աշխատանքի մեջ էի եւ ես բաց չէի թողնում ընդհանուր առմամբ ոչ մի ուսուցում, որովհետեւ գիտեի, որ ուսուցման
ցանկացած փուլ անցնելով մարդ կարող է հասնել արդյունքի, քանի որ եթե կատարում ես գործողություն անընդհատ եւ կատարում ես ճիշտ գործողություններ եւ քո մոտ կան հզոր մասնագետներ, հզոր ընկերներ, ովքեր որ քեզ օգնում են առաջ շարժվել տվյալ ոլորտում, դու կհասնես հաջողության։ Կարիերային առաջին աստիճան բացելը ամենադժվարն է այն մարդու համար, ով որ ասենք sense ցանկացած գործընկերով ինքը գալիս է բիզնես, մանավանդ ցանցային բիզնես, առաջին աստիճանի հասնելու համար նա դեռ միայնակ է։ Այսինքն նա միայնակ է կառուցում իր բիզնեսը եւ այդ միայնակ կառուցման ճանապարհին լինում են շատ դժվարություններ, իսկ որպեսզի հաղթահարեն այդ դժվարությունները նրան հարկավոր է ուսուցում։ Իսկ ուսուցման համար պետք է անպայման մասնակցել բոլոր օֆլայն եւ օնլայն միջոցառումներին, որովհետեւ օնլայն եւ օֆլայն միջոցառումները թույլ են տալիս քեզ զարգանալ տվյալ ընկերության մեջ ճիշտ ճանապարհից չշեղվելով։ Կարիերայի առաջին աստիճան բացելը իհարկե շատ երկար տևեց իմ համար, քանի որ մոտ արդեն 2 տարի է ես ընկերության մեջ եմ, ու 2 տարվա մեջ ես ունեցա շատ վերելքներ, վայրեջքներ ընկերության, այսինքն մտքի վերելքներ եւ վայրեջքներ, եղել են ժամանակներ, որ ես նույնիսկ ինքս մտածել եմ, որ ել չեմ կարողանում, մի խոսքով չեմ կարողանում դիմանամ մինչեւ երբ կհասնեմ հաջողության, բայց այդ ամեն ինչին մի կողմ դնելով նորից կատարում էի գործողություն, որպեսզի ես հասնեմ հաջողության։ Իսկ ի շնորհիվ իմ թիմի գործողությունների ես ստացա ասիստենտի կոչում, շնորհակալ եմ իմ թիմին իրենց կատարած աշխատանքների համար, շնորհակալ եմ իմ կուրատորներին իրենց կատարած աշխատանքների համար, որովհետև իրենք ինձ ցույց տվեցին ճիշտ ուղղությունը, ինչպես քայլել ընկերության մեջ եւ ինչպես հասնել հաջողության։ Հիմա բոլորին ես կմաղթեմ միայն մի բան. բաց չթողնել ընդհանրապես ոչ մի SKS, ընդհանուր առմամբ ոչ մի SKS չթողնել մի կողմ, որովհետև հենց SKS-ն է ձեզ թույլ տալու, որ դուք առաջ շարժվեք ընկերության մեջ եւ հասնեք հաջողության։ Բաց չթողնել ոչ մի օֆլայն կամ օնլայն հանդիպումներ, ընդհանուր առմամբ ոչ մի դասընթաց, որովհետև դրանք զարգացնելու են ձեր բիզնես մտածելակերպը եւ դուք բիզնեսի մեջ կարողանալու եք ճիշտ քայլերով առաջ ընթանալ։ Այսքանը ես կմաղթեի բոլորին, բոլոր նորեկներին, ովքեր լսում էին, ու շնորհակալություն Արշակ ջան, ձեզ շնորհակալություն այսօրվա բոլոր սպիկերներին, որովհետև շատ մատչելի, շատ գեղեցիկ ձևով բացատրեցին ամբողջ գործընթացը, շատ հաճելի էր այսօր ձեզ լսել, իհարկե շնորհակալություն խոսք տրամադրելու համար։ Շնորհակալություն նաև քեզ Բրուժ ջան, մաղթում եմ, որ կարճ ժամանակ հետո քեզ առիթ ունենանք շնորհավորելու նաև կոնսուլտանտի կոչման համար։ Հարգելի գործընկերներ, ինչպես տեսնում ենք, այսօր ստատուսների աստղաբույլ է կարելի ասել, մեր հաջորդ գործընկերը, ում կցանկանամ խոսք տրամադրել, Սվետլանա Հակոբյան, նա ևս հաղթահարել է ասիստենտի կարիերային աստիճանը։ Սվետլանա ջան, տեղում եք։ Ինչպես հասկացա, Սվետլանան ևս տեղում չէ։ Սվետլանային ևս մաղթում ենք, որ երկար չմնա ասիստենտի կարգավիճակում, էլ ավելի արագ ու վեր բարձրանա։ Եվ մեր հինգերորդ գործընկերը, ով հաղթահարել է ևս կարիերային աստիճանը, Նելի Կարապետյան, Նելին ևս, ինչպես հասկանում եմ, այս պահին կապի մեջ չէ, Նելի ջան, քեզ ևս շնորհավորում ենք, երկար չմնաս կարիերային այս աստիճանում, շարժվիր առաջ եւ կարիերային աստիճաններով վեր բարձրանալով մենք այսպես ասեմ շրջանցելով կոնսուլտանտը թռիչք ենք կատարում դեպի advisor-ի կարիերային աստիճան, որտեղ որ ներկայացնելու եմ մի մարդու, ով միշտ նվիրված է թիմին, թիմային աշխատանքին,
թիմային նպատակներին եւ թիմի համար հասանելի է 24/7 ռեժիմով։ Խոսքս Վահրամ Բաղդասարյանի մասին է։ Վահրամ ջան, մեծ սիրով խոսքը տրամադրում եմ քեզ։ Ինչպես արեցիր դա։ Շնորհակալություն Արշակ ջան, ինչպես ես նշում եմ միշտ ամեն անգամ որ դու ներկայացնում ես, մոտիվացիան ոնց որ զաշկալի է այդտեղ որ ավելի բան է սամ մարդ ավելի է ոնց որ տրամադրվում, որ իր սրտի է ուզածը այս պարագայի մասի ինչ որ հաջողության հասնելու դեպքում շատ շնորհակալություն Արշակ ջան։ Սենց ասեմ, ընդհանուր ես երեգել եմ դրա մասին նշել, որ այս ընթացքում, ասենք մարդիկ, որ այս պարագայում այն ինչ կարելի է ասել կոնկրետ այս պահով ասված է արդեն, ուղղակի ընդհանուր առմամբ ես սենց հետևելով ասեմ, ընդհանուր մեր գործընկերներին նայելով ասեմ, երեք դրա մասին ինչպես ասեցի արդեն նշել եմ, ինձ ամենաշատը մաքսիմում է, որ մոտիվացիա է տալիս, որ ինչ-որ մի հատ հաջողություն ունենամ այս ընկերությունում կամ ընդհանրապես կյանքում է թեկուզ մարդ, որ ուզենա ինչ-որ հաջողության հասնի, դրա համար ինքը պետք է ունենա մոտիվացիա, իր էներգիան պետք է լինի դրական, այդ ամեն ինչի վրա նպաստում է իր շրջապատը, իր կողքի մարդիկ, ովքեր որ իր հետ միասին այդ ամեն ինչի համար աշխատում են, այդ ամեն ինչի իմաստը սուտ, որ ասում ասենց կոնկրետ հասկանում են, պատկերացնում են ու քո հետ միասին քայլեր են անում, որպեսզի հասնեն որևիցե հաջողության։ Կապ չունի, դա կլինի քո անձնական կյանքում, կլինի քո, ասենք, բիզնեսում, կլինի մեր ընկերությունում թեկուզ, այդ ամեն ինչի մեջ մի հատ կարևոր այդ կետ կա, մի հատ հիմք կա, ասենց ասած, այդ հիմքի մեջ է հենց կոնկրետ ներառված այդ ամեն ինչը, կոնկրետ այդ արժեքները, այդ մարդկային շփումը, այդ ամեն ինչի ինչ որ դու ինքդ զգում ես, տեսնում ես, դրա հետ միասին որ ասենք մարդիկ ինչ որ մոտիվացիա են ստանում դրական, ասենք, էներգետիկայով են լի ու փորձում են ինչ որ հաջողության հասնել։ Այսինքն ասածս նրա մեջ է, որ եթե դուք ուզում եք այս բիզնեսում sense ասած ունենալ ինչ որ հաջողություն, կամ եթե արդեն իսկ ունեք հաջողություն, ուզում եք ել ավելի առաջ գնալ, ապա ամենաառաջինը sense որ հիմքային որ վերցնենք, դա պետքա որ ձեր անմիջական մարդիկ, ովքեր որ ձեր հետ են թե ընկերությունում, թե առօրյա կյանքում, այդ մարդկանց հետ լինեք մաքսիմալ անկեղծ ու փորձեք իրանց հետ այդ ամեն ինչը միասին անցնել։ Եթե դուք դա փորձեք մի հոգով անել, այսինքն մենակ դուք փորձեք ինչ որ տենց հաջողություն անել կամ չի ստացվելու կամ լավագույն դեպքում շատ երկար ժամանակ է տևելու այդ հաջողությանը հասնելու համար։ Ու երկրորդ կետը արդեն որ սենց վերցնենք, որ կարելի է դա ինչ որ ձև բան անել, ընդգրկել ես իմ խոսքի մեջ, դա կոնկրետ ձեր նպատակների ու երազանքների մասին է, որ դուք միշտ պետք է ունենաք ամենաառաջինը երազանքներ, այսինքն այն մարդը, որ իր կյանքում չունի ընդհանրապես երազանք, ապա այս պարագայում ինքը իր կյանքում ինչ որ հաջողություն չի ունենալու կամ մաքսիմալ բան լինելու, այդ հաջողության հասնելը շատ դժվար է լինելու երկարաժամկետ։ Այնպես որ դուք փորձեք միշտ ձեր կյանքում ունենալ ուրեմն երազանքներ ու հետո նաև արդեն ըստ մեր սիստեմայի, ինչպես սխեմայի, ասենց ասած, ինչպես որ մենք արդեն անցել ենք, ուսումնասիրում ենք այդ սխեման, ըստ այդ սխեմայի ձեր երազանքները դարձրեք ուրեմն նպատակներ ու այդ ժամանակ մենակ դուք կարողանալու եք ուրեմն ունենալ ինչ որ հաջողություն, ինչ որ ասենք բիզնեսում հաջողության հասնելու, այսպես ասած ուրեմն հնարավորություն։ Այսքանով ուզում եմ ավարտեմ իմ խոսքը, շնորհակալություն բոլորին, ովքեր որ իմ հետ են եղել, իմ թիմին, իմ կուրատորներին, այս պարագայում, որ կարողանում ենք առաջ գնալ, ունենալ հաջողություններ, ձեզ շնորհակալություն, Արշակ ջան, նաև քեզ շնորհակալություն, արդեն Ես էլ լավ շնորհակալություն խոսք ներկայացնում։ վերցնելու համար։ Մաղթում եմ, որ ես լավ եմ հիշում, որ տվյալ ստատուսը քո պարագայում մի քիչ շատ երկար տևեց, երկար սպասեցինք advisor-ի ստատուսին, մաղթում եմ, որ հաջորդ ստատուսին այդքան երկար չսպասենք։ Շնորհակալություն, ապրես շատ Արշակ ջան։ Ձեր հետ միասին եմ որ ասում եմ։ Մենք, այսպես ասեմ, ստատուսների մարաթոնը ավարտեցինք,